հարցումներ հրապարակվեցին, ըստ որի ազգային ժողովի հեղինակությունը բավականաչափացած էր ու դրանում նաև ընդդիմության դերակատարությունը կա ձեզ են մեղադրում։ Սրբազան պայքարին հողումարեցիք, սրբազան պայքարի չստացվելու մեջ նույնպես ձեզ են մեղադրում, որովհետև ասում են, որ եթե դաշնակցությունը չկաններ, Բագրատ սրբազանի կողքերը չերևար, չգիտեմ, ասում են դեղում օրուս պահեր, ընդհանրապես իր կերպարից այդ շարժում շատ ավելի մեծ հաջողությունների կհասնի։ Ես էլ ասում եմ, գլուխները պատին եմ տալու։ Այսինքն ինչ այդ նշանակում, այն ինչ որ արել է դաշնակցությունը այս տարիների ընթացքում, այս պայքարի մեջ դրա առը, ինչի այդ խոսողները ազատ ման են գալի, դաշնակցականները գտնում են բանտերում, ինչ են այս ամբիոնից, իմիջայլոց ԽՊ-ն և Ալիևը, ադրբեջանցիները առհասարակ, նույն գենետիկ ատելություն ունեն դաշնակցության նկատմամբ։ Մենք հարց չեն տալի, այդ ինչի համար այդպես։ Այդ ինչի է դաշնակցությունը հալածվում, դաշնակցությունը բանտերում, այս նրանք առավոտից իրիկուն հարձակվում, վարկաբեկում, մանիպուլացնում, պայքարում են դաշնակցության դեմ, իսկ այդ ովքեր են, դրանց որևէ մեկը չի անդրադառնում, թող բանի տեղ էլ չի դնում, հերիք եղավ, բոլ եղավ, այն ինչ որ արել այս 4 տարվա մեջ դաշնակցությունը, անմնացորդ, այդ շարունակելու է, ու այդպես մանր, մուներ, կարող է հարցը ինքնդիմության տարբեր շերտերում ինքն է ձեզ տալ, թե ինչ են օրինակ դաշնակցականները նստած մյուսները ստացվում կոնսոլիդացիա ապահովել, համախմբում ապահովել, հիմա Բագրատ Սրբազանի դեմքով են գալիս, վաղ ուրիշի դեմքով կգան, այս էսպիսի բան է էլի, Բագրատ Սրբազանը եկել է իր դեմքով, նախաձեռնություն աղել է իրեն, իր ամբողջ անցած ճանապարհ աշխատանք մենք գնահատում ենք, ինքը շատ կարևոր աշխատանք է իրականացրել, մենք էլ ամբողջությամբ օգնել, օժանդակել, նախաձեռնել ենք, դա գաղտնի չենք արել, դա թաքուն չենք արել, հրապարակային առաջի օրվանից հայտարարություն ենք, իմիջայլոց մյուսների պես էլ չենք սպասել, տեսնենք ելքը ոնց է, որ կողմնորոշվենք, միանանք թե չմիանանք, ջուր բերենք թե չբերենք, չէ, Սիրի գրուպին, իր այս ջուրն է ասել, իշխանության մեջ տատանվողների, այսինքն ի սկզբանե հստակ մեր դիրքորոշումը հայտնել ենք, այդ դիրքորոշմանը տեր ենք կանգնել և դրա համար պայքարել ենք։ Լավ, մի հատ բան ասեմ, էլի Ժոր ջան, ինչի եթե մենք վատն ենք, մենք պայքարող չենք, մենք չգիտեմ ինչ չենք, ինչի մեկը չի վերցնում, 10 մարդ չի հավաքում, մի գործան էլ ինչքան կարելի է, այդ ասողներին ասեք երբ որ 20 հոգի կարանակ, հավաքեք, քո հետ կնստենք լուրջ խոսենք, 20 հոգի, կարա ծնունդ անի, հարսանի քանի, տնա քանի հոգի է հավաքում։ Գառնիկը ջղայնանում արագ հարցրել։ Քաղաքի լրատվամիջոցները վիրավորական ուրի վիրավորական։ Այո, հարց հայկան ժամանակ դա տալի էլ ասի։ Այո, հայկական ժամանակ։ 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 Այս տեմպով որ գնան, չգիտեմ իրանք ինչ են դառնալու, ակնհայտ է, որ իր բոլոր քաղաքական հաշվարկները ձախողված են, ակնհայտ է, որ կորցրել է մեր ռազմավարական բարեկամ բոլոր երկրներին և դրա փոխարեն որևէ մեկին ձեռք չի բերել, նա ինքը ամեն ինչ անելու է, համապատասխան վերաբերմունք ունենա իր իշխանությունը պահելու համար, հետևաբար դուք այս իշխանությունից ամեն վարկյան սպասեք իր նախորդ օրվա հայտարարությանը 180 աստիճան հակառակ մեկ այլ հայտարարություն։ Ռուսների հետ ոնց որ լավացել են հարաբերությունները, բարելավում են ոնց որ նորից ռուսները։ Այդ մաս միրոպելի վախեցի նյոր միութենական պետության մասին չհայտարարի։ Դաշնակցությունը դեմ է այդ գաղափարին, որ գաղափար միութենական պետության մաս դառնալու։ Ուրեմն դաշնակցությունը 134 տարի պայքարել է Հայաստանի անկախության, ինքնիշխանության և ազատության համար ու Միացյալ Հայաստանի համար, այս կուսակցությանը մեղադրել Հայաստանի ինքնիշխանությանը վնասելու, դրա համար չպայքարելու,
գուբերնա ստեղծելու այլ նպատակի համար, դա ցինիկություն է, սրբափոխություն է, ու դա մենք խոսքերով չենք արել, ժողովուրդ, երեք պատերազմ եղել Հայաստանում, դաշնակցության մասնակցությունը ձեր աչքի առջև է եղել, այս կուսակցության էությունը, գաղափարախոսությունը, հիմքը Հայաստանի անկախությունն ու ազատությունն է, որ օրը մենք շեղվենք է դրանից, մենք այդ պայս դաշնակցություն չենք, հետևաբար Հայաստանի անկախության ու ազատության համարող կուսակցությանը, Հայաստանի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, հանձնախները, երբ որ մեղադրում են դրա մեջ, դա լուրջ չի։ Ալեքսանդրյան Վահագ ինչ մասնակցել է ինքնիշխանությունը այդ տարբերակ չի։ Այո, բայց ինչպես է մեկնաբանում շրջաբերականը, այն ինչը որ գրած էր, այնտեղ գրված էր, որ շրջաբարականը ձեզ որտեղից։ Տեսեք, ես չգիտեմ, ես չեմ ես ինձ հետաքրքիր, դու ԱԾ-ի հետ եք աշխատում։ Չէ, ես արտակին հետախուզության հետ եք աշխատում, ո՞ւմ ես եք աշխատում։ Բայց հիմա հարց եմ տալիս։ Ոչ, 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 ոչ։ Շրջաբերականը կա թե չկա, եթե չկա, ուրեմն տեսեք, ուրեմն տեսեք։ Եթե կա, ապա ինչու է գրված։ Դուք ամեն անգամ քարակ մի հատ կեղծիկ հրապարակեք, հետո դες գազ լուրջ հարցն ես, էսի կա թե չկա, այ որ դատիկան 400 տարի դատում։ Ենք ասում են գրել կոնկրետ ին վրա, որ ո՞ր մեկը դատիկան։ Ռուստամյանը չեն հերքել։ Եթե դեղել է ասում, ես ասել եմ հետեւյալը, որ ստեղել իմ ասածը կերծեցին, որ շատ հստակ եմ ասում, որ ապօրինի մտնում եք գերասենյակները, խուզարկում եք, գտնում եք ինչ-որ փաստաթուղթ, այդ եղածն էլ կերծում եք, մատուցում եք հասարակությանը, ու հետո գալիս ես դեմ ես տալիս միկրոֆոնը, արդյոք կմեկնաբանես, էսի ճիշտ է թե ինչ։ Հիմա այսինքն դու ամեն անգամ կարաս մի հատ, ուրեմն դաշնակցությունը, ուրեմն դաշնակցությունը տարվա մեջ 200 շրջաբերականը հրապարակում, կուզես մի շրջաբերական անկուսակցականներին արգելվում ա կարդալ, ծանոթացի դաշնակցության պաշտոնական հայտարարություններին, եթե առիթ ունենաս, ճանաչես այդ կարդաս այդ շրջաբերականը, մի քիչ հայրենասիրություն կունենաք, մի քիչ այս պետության ու այս երկրի ինքնիշխանության հարգանքով կմոտենաք, ու այդ մուտի լովկեքը, որ անում եք, այլևս չեք անի։ Դաշնակցության վրա չկան, ես քեզ ասում եմ, Հայաստանի անկախությունը, Եղան Մանուկյանը լուրջ չի ընդունում ձեզ ու չի ուզում մեկնաբանել այդ քեզ բան։ Հիմա ես էլ սխալ արեցի, որ ասկան մեկնաբանություն գնալը, նույն ասում է անկախության էլի զիջում է, դու ի՞նչ ես ասում։ Ուրիշ, դու կարող ակ ամեն անգամ մի ապուշություն հրավիրեք, գաք ինձ ասեք մեկնաբանի, ես չեմ մեկնաբանի, որովհետև նորից եմ կրկնում, դաշնակցության համար Հայաստանի անկախությունը, տարածքային ամբողջականությունը, դա քննարկման, սանկարկման, չգիտեմ ինչի ենթակա։ Բայց ինչու են նման կետ շրջանառության մեջ դերում շրջանառ։ Այո, ես ասում եմ, դու սուտ ես խոսում, դու էլի վերել ես մի հատ ապուշություն, այո, ոչ քեզ դատի տամ 400 տարի քո տերերով, թմով, հովանավորողներով քո դատես։ Դուք չի որովհետև շատ քիչ բան արգալից են իրան սպանում, ու ամեն անգամ ուզես սուտ են հրապարակ։ Ես բայց ես դուք ո՞ւմ խոսում, պարոն Սարգսյան։ Վերջացրու, վարցունակ։ Դե չեք պատասխանում։ Չեմ պատասխանում, քեզ ի՞նչ պատասխանում։ Նայած իրենց իշխանության պահելու ինչ երաշխի կլինի, դա պատրաստ են անելու։ Հիմա իշխան փուլում թուրքերի հետ են այդ հույսը կապը, նայած ինչ ընթացք ինչ զարգացում կունենա, իրանք ուրիշ նպատակ չունեն։